Ճապոնիայի կառավարության գերագույն քարտուղար Յուկիո Էդանոն հայտարարել է, որ Ֆուկուսիմա Դայիչի ատոմակայանի վթարը նման չէ Չեռնոբիլի վթարին և ունի այլ բնույթ։ Ըստ նրա, ի տարբերություն Չեռնոբիլի աղետի, վթարի արդյունքում 10 անգամ ավելի քիչ ռադիոակտիվ նյութ է արտանետվել, իսկ ճառագայթման ենթարկված տարածքը զգալիորեն փոքր է։ Բացի այդ, Ֆուկուսիմայում տեղի ունեցած արտահոսքի ժամանակ Ճապոնիայի պաշտոնյայի վկայությամբ մարդ չի զոհվել։